Հետծննդյան շրջանը կնոջ կյանքում ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական փորձություն է, որը Հայաստանում հաճախ մնում է չնկատված։ Գյումրիում ամփոփեցին առողջ մայրություն հետծննդյան հոգեկան առողջության խթանումը ծրագրի արդյունքները, որի նպատակն է հետծննդյան դեպրեսիայի վաղ հայտնաբերումն ու մայրերին մասնագիտական աջակցություն տրամադրելը։ Գյումրու երկխոսություն մեդիա կենտրոնում կայացած քննարկման ժամանակ Դավիթ Աղաբեկյանը նշեց, որ եռամյա ծրագրի շրջանակում մշակվել է հոգեկան առողջության մասին օրենքի նախագիծ, ոլորտային ուղեցույցներ, պիլոտավորել են իրավունքահեն եւ մարդակենտրոն համայնքահեն ծառայություններ, ինչպես նաեւ բարելավել են դպրոցի հոգեբանների եւ ընտանեկան բժիշկների մասնագիտական հմտությունները։ Դասընթացներին մասնակցել են 260 մասնագետ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից եւ Երևանից։ Ստեղծվել են նաեւ մեդիա բովանդակություններ եւ վավերագրական ֆիլմեր, ուղղված հետծննդյան դեպրեսիայի կանխարգելմանը։ Նայում ենք օրինակ 2000 թվականի համեմատ 2021 թվականին տարվա տարեվերջին հաշվառման մեջ գտնվող հոգեկան առողջության խնդիրներով անձանց թիվը աճել է 84%-ով, այսինքն 21 տարում մենք ունենք 84% աճ։ Եվ ներկայիս համակարգը պատրաստ չէր, բավականին ֆակտորներ կան, որոնք ազդել են այս ամեն ինչի վրա, սկսած բնակչության ծերացումից եւ բնականաբար ավելի պատերազմից եւ համավարակից հետո հոգեկան առողջության խնդիրները ավելի տեսանելի եւ ավելի շատ են դարձել եւ ներկայիս համակարգը պատրաստ չէր, չուներ վաղ հայտնաբերման մեխանիզմ, ուղղորդման մեխանիզմ, կարգավորման եւ նույնիսկ եթե արկային որևէ մեխանիզմներ, որ նրանք պատշաճ չէին կարողանում անդրադառնալ մարտահրավերներին եւ հենց այս ամեն ինչը հաշվի առնելով էլ Եվրոպական միության աջակցությամբ իրականություն դարձավ իրավունքների ծառայությունների մասնակցություն ծրագիրը։ Արմինե Ադամյանը նշեց, որ հետծննդյան դեպրեսիայի վաղ հայտնաբերմանը նվիրված երկօրյա դասընթացների ընթացքում մասնագետները բարձրաձայնել են ախտորոշման եւ արդյունավետ ուղղորդման առնչվող մի շարք խոչընդոտներ։ Նրա խոսքով յուրաքանչյուր ծննդատնից մասնակցել է ավելի քան 20 մասնագետ, իսկ մանկաբարձ գինեկոլոգները առանձնահատուկ կարևորել են կնոջ հոգեկան առողջությունը, մատնանշելով նաև սխալ գնահատման հետևանքները։ Կարող եմ ասել, որ ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում արձագանքը գրեթե նույնն է եղել, որ թեման շատ կարևոր է, սակայն գրեթե մեծամասնության կողմից եղել է այն առաջարկը, որ հրաշալի կլինի, եթե յուրաքանչյուր հիվանդանոցում լինի մեկ հոգեբան եւ գնահատումը հենց անի հոգեբան մասնագետը։ Գրեթե 20 եւ ավել մասնակից է եղել, նախնական սպասումներից ավելի շատ է եղել, դա շատ ոգևորիչ էր, հիմա մեզ մնում է, որ հույս ունենանք, որ ծրագիրը իր հետևողականությունը այն մասով կունենա, որ կտեսնենք, որ արդեն կիրառվում է։ Դիանա Եղոյանի ներկայացմամբ ծրագրի մշտադիտարկումն իրականացվել է քանակական եւ որակական մեթոդների համադրությամբ։ Հարցված կանանց 60.3%-ը հետծննդաբերական շրջանում ունեցել է վախեր եւ հոգեսոցիալական աջակցության կարիք։ 79.1%-ը նշել է, որ ծննդօգնության ընթացքում իրենց հոգեկան առողջությամբ չեն հետաքրքրվել, իսկ 69%-ի դեպքում չեն կիրառվել սկրինինգային գործիքներ։ Նրա կարծիքով խնդիրներն ավելի սուր են մարզերում։ Գյուղական բնակավայրերից մասնակիցները հիմնականում ծառայությունները ստացել էին, նույնիսկ եթե պրենատալ փուլում, հղիության փուլում ստացել էին ծառայությունները մարզում, ապա ծննդալուծման փուլը, ծննդօգնության փուլը գերադասել են ստանալ Երևանում ու այս պարագայում բարդ էր վերհանել մարզի քաղաքային բնակավայրերում կոնկրետ այդ ծառայության, արդյունավետությունը, կոնկրետ այդ ծառայության տեսանկյունից հոգեբանական, հոգեսոցիալական ծառայության առկայությունը Քննարկման ընթացքում Հայկ Մկրտչյանը նշեց, որ Հայաստանի Հանրապետության ծննդօգնություն իրականացնող կառույցներում այս ոլորտում դեռևս առկա են լուրջ բացեր, իսկ շուրջծննդաբերական շրջանում հոգեկան առողջության խնդիրների տարածվածությունը կազմում է մոտ 20%։ Քրիստինա Բաղդասարյանն ընդգծեց, որ 2021 թվականից իրականացվում են ծրագրեր ուղղված շուրջծննդյան շրջանում կանանց հոգեկան առողջության խնդիրներին։ Բարձրացվել է համայնքային իրազեկվածությունը, իսկ Շիրակի մարզում իրականացված հետազոտությունները բացահայտել են համակարգային լուծումներ պահանջող խնդիրներ։ Եթե փորձեմ ավելի կարճ պատասխանել, ոչ բոլոր կանայք ունեն հոգեսոցիալական ծառայությունների կարիք, որովհետև երբեմն նույն կնոջ առաջին հղիությունը լիարժեքորեն կարող է տարբերվել նույն կնոջ երկրորդ հղիությունից, բայց որ այդ հոգեսոցիալական ծառայությունները պիտի լինեն եւ հասանելի լինեն բոլոր շուրջծննդաբերական շրջանում գտնվող կանանց համար, դա փաստ է։ Քննարկումը եւս մեկ անգամ ընդգծեց հետծննդյան շրջանում կանանց հոգեկան առողջության պահպանման կարեւորությունը եւ ոլորտում առկա բացերը, որոնց հաղթահարումը պահանջում է համակարգված եւ շարունակական մոտեցում։ Սյուզաննա Խարատյան, Խան Հովանիսյան, այսօր։ Մասը ֆկիշկա սկիսա դե մնացե, բայց անպայման երկու կամ։
Սիրո պատմությունը Մինասը պիտի շարունակեր 44-օրյա պատերազմից հետո։ Մարտունի թագու պսակին եւս պատրաստվում էին հարազատները։ Էդոն պիտի գար ու շարունակեր սպորտային հաջողությունները։ Այս պատմությունները տարբեր անուններ ունեն, որ նույն ճակատագրով կանգ առան։ Չնահանջել, մնալ ընկերների կողքին ու մինչև վերջ կատարել իրենց պարտքը հայրենիքի առաջ։ Բոլոր ժամանակներում պատերազմն իր դաժանությամբ այս աներկբա հերոսությունների մասին է։ Եկավ սավմա կռիվեսի գիտեմ Մինաշ ջան, մասավ տղեկը ջավրայել են բդեշտամ որ հասնին։ Սի խնդրեմ գամ մի քնա։ Մասավ ինչ որ մեգելները պես է ես։ Հունվարի 27-ն այսուհետ հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի օր է։ Խոնարհումով ու խնկարկմամբ Շիրակ գերեզմանատան Պանթեոնը եւս մարդաշատ էր։ Ծնողներն ասում են այս օրը վաղուց պետք է լիներ։ Մի մասն այն կարևոր է համարում պետականորեն սահմանելը, մյուսներն ընդգծում են իրենց ցավին որևէ օր սփոփանք չի կարող տալ։ Շուտ բդես ինչ որ պետք է բլի սահմանեն, շուտ բլի սահմանեն, ոչ թե 5 տարի անցնեն, նոր սահմանեն։ Սա գիշեր կմանգդամ, ցերեկ կմանգդամ, 5 տարի մաշկիցս անցուկը չի կդրի։ Այս օրը նշանագեն, չնշանագեն, ընցիմար նշանագություն կունենա։ Ծաղիկներ են խոնարհվել ու հարգանքի տուրք են մատուցել տղաների հարազատները պետական ու կրթական ոլորտի ներկայացուցիչներ, միաբերան համակարծիք լինելով, որ տղաներին հիշել պետք է հատուկ ու ոչ հատուկ բոլոր օրերին։ Ես գտնում եմ, որ նման օր ունենալ շատ կարևոր է հայրենիաց պաշտպանի եւ միգուցե խորհրդական է բանակի։ Վերջի այս տղաները բոլորը իրենց կյանքը բանակի շարքերում են տվել։ Ամեն ինչ պիտի տարվի խելամտորեն։ Թե հաղթանակը, թե պարտությունը, թե վիշտը, թե ուրախությունը։ Այն որ ունենք նման օր, դա շատ կարևոր է։ Չէ որ դա միայն 44-օրյա պատերազմին է, չի 100-օրյանը, չէ 90-ական թվականների տղաներն իրենց կյանքը թրել են հայրենիքի ազատության համար։ Այնպես որ ես գտնում եմ, որ ճիշտ էր նման որոշումը, նման ունենալը անհրաժեշտություն էր։ Հունվարի 27-ը Հայաստանի Հանրապետությունում սահմանվել է որպես հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի եւ խոնարհման օր եւ հայտարարվել է ոչ աշխատանքային։ Համապատասխան օրինակիցը ընդունվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից 69 կողմ 15 դեմ 0 ձեռնպած այների հարաբերակցությամբ։ Նախագծի համահեղինակներն են ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը եւ անկախ պատգամավոր Գեգամ Նազարյանը։ Օրինակցի հիմնավորման մեջ նշվել է, որ մինչ այժմ չի եղել հատուկ օր նվիրված բոլոր ժամանակների ռազմական գործողությունների ընթացքում զոհված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց հիշատակի համազգային խոնարհմանը։ Այսօր էլ կիսատ մնացած յուրաքանչյուր պատմություն մեծ պարտավորեցնում է ապրել, պահել ու շարունակել այն կյանքը, որի համար տղաները պայքարեցին մինչև վերջ։ Ավարտեց գիրքը, գրքի անունն է Պատերազմ սրդում։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանեսյան, այսօր։ Հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օրվա կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Հայաստանի բարձրագույն ղեկավարության հետ այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերած հայրենիների հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ է խոնարհել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին եւ ծաղկեպսակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Պետական գերատեսչությունների ներկայացուցիչներն այցելել են Մարգարա անցակետ ծանոթանալու իրականացված աշխատանքներին։ Հայաստանի եւ Թուրքիայի սահմանին գտնվող Մարգարայի անցակետում ծանոթացել են ենթակառուցվածքներին, ինչպես են կազմակերպվելու սահմանային եւ մաքսային հսկողությունները։ Այստեղ մաքսային հսկողությունը ուղղվել է Ռուսաստանի մեջ, գարցած թե արդեն սահմանային վերահսկողությունը անցնում է։ Եթե խնդիր չունես, դեռ որ դուրս է գալի աչքով ու ասում է դեպի
Եթե մեքենա կա մեքենայով, եթե ոտքով, ուրեմն ոտքով տեղափոխումը արդեն նշիձավ դեպի դուրս։ Մարգարե անցակետն ամբողջությամբ պատրաստ է հագեցած արդյունավետ եւ անվտանգ մաքսային ծառայություն իրականացնելու համար անհրաժեշտ սարքավորումներով։ Վերաբացման պահից իհարկե արդեն այս բոլոր խցիկները, որ տեսնում եք, իրականացվի իհարկե սահմանապատ ծառայություն, անձնագրային վերահսկողություն, մաքսայինում եւս ՊԵԿ-ը հատուկ առանձնացրել է այն աշխատակիցներին, ովքեր պետք է ծառայություն իրականացնեն տվյալ անցման կետում, կա մեքենաների զննման համար հատուկ առանձնացված վայր, ուղևորների զննման համար, այսինքն բոլոր անհրաժեշտ մաքսային ընթացակարգերը, որոնք որ ենթադրաբար կարան իրականացվեն սահմանային անցման կետում, ամեն ինչը հնարավոր է իրականացնել մարգարե անցման կետում։ Արկային ուղևորների ուղեբեռների ֆիզիկական զննության համար անհրաժեշտ ռենտգեն սարքավորումներ, էլեկտրոնային կշեռքներ, ֆիզիկական անձանց զննության համար նախատեսված ճառագայթային հսկողության սարքեր, արկա է նաև տրանսպորտային միջոցների ճառագայթային հսկողություն իրականացնելու համար անհրաժեշտ սարքավորումներ։ Մարգարե անցակետում կառուցվել է սպասարկման հարմարավետ սրահ, մեքենաների մանրամասն զննման մասնաշենք, տրանսպորտային միջոցների ձևակերպման համար նախատեսված տաղավարներ եւ պահեստ, ավտոկայանատեղիներ եւ միջազգային չափորոշիչներին համահունչ այլ ենթակառուցվածքներ։ Բանկը 24 ժամ աշխատելու է, որպեսզի վճարումները կատարվի, մենք աշխատում ու որ վիզայամար վճարում ենք կատարելու։ Մարգարե անցման կետում ծառայությունը 24 ժամ իրականացնում են սահմանային վերահսկողության աշխատակիցները եւ հատուկ տեխնիկական միջոցներով նույնպես հագեցված է Մարգարե անցակետը եւ հենց վերաբացվեց, նույնպես մենք պատրաստ ենք իրականացնել պատշաճ կերպով սահմանային վերահսկողություն։ Մարգարեի անցակետի կառուցման աշխատանքներն ավարտվել են դեռևս 2023-ի տարեվերջին։ Նախորդ տարի Հայաստանի տնտեսությունն ակտիվ է եղել նաև նոր ստեղծված բիզնեսների շնորհիվ։ Արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության տվյալներով 2025-ին գրանցվել է 9400 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն եւ 24767 անհատ ձեռնարկատեր։ 2024-ին գրանցվել էր 8382 ՍՊԸ եւ 23566 ԱՁ, այսինքն երկու դեպքում էլ աճ է գրանցվել։ 2025 թվականի տվյալներով եւ ՍՊԸ-ի եւ ԱԶ-ի համար առաջատար տնտեսական գործունեության դասակարգիչը համարվում է այլ մանրածախ առևտուր ոչ մասնագիտացված խանութներում վերդառության դասակարգիչը, բայց ուզում եմ նաև ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ սա արտացոլում է այն տվյալները, թե ինչ բիզնեսով զբաղվելու մտադրություն է անձը ունենում պետական գրանցման եւ պետական հաշվառման համար դիմելիս եւ հետագայում ըստ էության այս տնտեսական գործունեության դասակարգիչում կարող են ավելանալ եւս մի քանի դասակարգիչներ։ Նախորդ տարի երկրորդ խոշոր ուղղությունը բիզնես բացելու ծրագրային ապահովումը եւ մշակումն է եղել։ 3223 ԱԶ եւ 599 ՍՊԸ է բացվել այդ դասակարգիչով։ Խոշոր ուղղություններում են նաեւ ինտերնետով կամ փոստով ապրանքների մանրածախ առևտուրը, վարսավիրանոցները, զբոսաշրջային գործակալությունները։ ԱԶ-ի համար եւ ՍՊԸ-ների համար գրանցման process-ը մաքսիմալ հեշտ է եւ արագ է։ Ածնեի գրանցումը մոտավորապես ժամանակային առումով կարելի է ասել, որ տևում է 10-ից 15 րոպե, ՍՊԸ-ների գրանցումը, եթե քաղաքացին օգտվում է նմուշային փաստաթղթերից եւ իրականում մեծամասնությունը հենց նմուշային փաստաթղթերից է օգտվում, այսինքն ամբողջ ծառայությունը եւ ամբողջ փաստաթղթային փաթեթը հենց պատրաստվում է ռեգիստրում նույն պահին, դա էլ տևում է մոտավորապես 20-ից 25 րոպե։ Ընդհանուր առմամբ 2025-ի տարեվերջի դրությամբ ըստ պետռեգիստրի տվյալների Հայաստանում գրանցված ՍՊԸ-ների թիվը հասել է 108998-ի, իսկ ԱԶ-ներինը 233031-ի։ Բիզնեսների գրանցման տեմպերը բավականին բարձր են գնահատում խորհրդատվական ընկերությունները։ Բիզնես գրանցելը շատ արագ, մի քանի քայլով ընդամենը գրանցվող գործընթաց է, բայց ավելի բարդ է այդ բիզնեսը կառավարել եւ պահելը։ Բիզնես բացելու համար ընդամենը կամ կարելի այցելել պետռեգիստր, տրամադրել այդ մի քանի րոպե ժամանակը ու գրանցել բիզնեսը, կամ հիմա նույնիսկ օնլայն հարթակներով կարող ենք այդ գրանցումը անել, որը մեզնից կխլի առավելագույնը 10 րոպե ժամանակ։ Ընկերության խորհրդատվությունն են ստացել եւ նոր բիզնես բացել ավելի շատ շինարարության ոլորտում։ Անհատներ, ովքեր մեզ դիմում են, ովքեր հետաքրքրված են շինարարական ոլորտներով եւ ցանկանում են ունենալ բիզնես, ունենալ այդ ոլորտում ավելի կազմակերպություն կամ ԱԶ ու սկսել գործունեություն, հատկապես պետական գնումների մասնակցության հետ կապված շատ են մեզ դիմում, որ սկսեն գործընթաց, գործունեություն ծավալեն։
Այս տարին եւս ակտիվ է սկսել բիզնեսների գրանցման առումով, նկատում են բանախոսները, իսկ որքանով են նորաստեղծ բիզնեսները կարողանում դիմանալ ապագայում։ Այն բոլոր բիզնեսները, որոնց հետ մենք սկսել ենք աշխատանքը, կարող ենք ասել, որ մոտ 70%-ը բիզնեսների շարունակում են իրենց գործունեությունը, այսինքն բացվում են, մի որոշ ժամանակ աշխատում են, հասկանում են, հա, իրանք արդեն այդ ոճի, այդ ոլորտի մեջ շարունակեն թե չշարունակեն, 10-ից մոտ 7 կազմակերպություն շարունակում է իր գործունեությունը։ Լուրերը պետական եկամուտների կոմիտեից տեղեկացավ, որ 2025-ին գրանցված բիզնեսներն ընդհանուր առմամբ պետական բյուջե են վճարել 24.1 միլիարդ դրամ հարկ եւ տուրք։ Միացյալ Նահանգներն Իրանի ափերի մոտ հսկայական նավատորմ ունի ավելի մեծ, քան Վենեսուելայում ակցիոսին տված հարցազրույցում հայտարարել է Դոնալդ Թրամփը։ Պարբերականի տվյալով ԱՄՆ նախագահը դեռ վերջնական որոշում չի կայացրել Իրանին հարվածելու վերաբերյալ եւ նախատեսում է խորհրդակցություններ անցկացնել այդ հարցի շուրջ։ Թրամփը նշել է, որ դիվանագիտությունը դեէսկալացիայի տարբերակներից մեկն է։ Իրանցիները ցանկանում են գործարք կնքել, նրանք բազմիցս զանգահարել են, հավելել է Սպիտակ տան ղեկավարը։ Վաշինգտոնից նշում են, որ ամերիկյան կողմը պատրաստ է գործարքի, սակայն պահանջելու է Թեհրանից սահմանափակել միջուկային ծրագիրը։ Հունվարի կեսերին Թրամփը խոստացել էր աջակցել Իրանում հակաիշխանական ցույցերի մասնակիցներին, սակայն ավելի ուշ նա հայտարարեց, որ Իրանի իշխանությունը խոստացել է չեղարկել 800,000 ցուցարարի մահապատիժները, ուստի Միացյալ Նահանգները չի հարվածի Իրանին։ Սակայն օրերս Թեհրանից հերքել են մահապատիժների չեղարկման մասին Թրամփի խոսքերը։ Տեղեկություններ կան, որ այս լարվածության ֆոնին ամերիկյան կողմն ուժեր է կուտակում Իսլամական Հանրապետության ուղղությամբ Մերձավոր Արևելքում։ Նաև հաղորդվում է, որ միջազգային մի շարք ավիաընկերություններ չեղարկում են Մերձավոր Արևելքի տարածքում, այդ թվում Իսրայելում չվերթները։ Նաև հրեական պետության վարչապետ Բենյամին Նեթանյահուն նախազգուշացրել է, որ կարձագանքեն, եթե իրանական կողմը փորձի վնաս հասցնել Իսրայելին։ Թեհրանից հայտարարել են, հակամարտություն չեն ցանկանում, բայց պատրաստ են պատերազմի։ Սպիտակ տան խոսնակը հայտարարել է, որ Աբու Դաբիում հունվարի 23-ից 24-ը Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Միացյալ Նահանգների միջև տեղի ունեցած եռակողմ բանակցությունները պատմական էին։ Նախագահ Թրամփի թիմին հաջողվեց այս հակամարտության կողմերի ներկայացուցիչներին նստեցնել բանակցությունների սեղանի շուրջ խաղաղությանը մոտենալու համար, շեշտել է Քերոլայն Լևիթը։ Նրա խոսքով Թրամփը խորապես ներգրավված է կարգավորման գործընթացին եւ իր խորհրդականներից, մասնավորապես Ջարեդ Քուշներից եւ Սթիվեն Ուիտկոֆից թարմացվող տեղեկություններ է ստանում այդ շփումների վերաբերյալ։ Վոլոդիմիր Զելենսկին էլ տեղեկացրել է, որ հաջորդ եռակողմ բանակցությունները կանցկացվեն արդեն փետրվարի 1-ին։ Նա հավելել է, որ ամսաթիվը դեռ նախնական է եւ լավ կլինի արագացնել բանակցային գործընթացը։ Ուկրաինայի նախագահը հավելել է, Աբու Դաբիում հանդիպման օրակարգում հիմնականում ռազմական հարցեր են եղել։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Կիևի, Մոսկվայի եւ Վաշինգտոնի թիմերը քննարկել են գլխավորապես Դոնբասի ապագան, որի շուրջ կողմերին չի հաջողվում համաձայնության գալ։ Հանդիպումից հետո ամերիկյան պատվիրակները նշել են, որ հաջողվել է որոշ ուղղություններով առաջընթաց գրանցել։ Ռուսական ուժերը հարվածել են Օդեսային, տեղական իշխանության տվյալով ԱԹՍ-ների հարձակման հետևանքով վիրավորվել է ավելի քան 20 մարդ, վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, բնակելի շենքեր, մանկապարտեզ, խանութ եւ այլ կառույցներ, հրդեհներ են բռնկվել։ Խարկովի եւ ընդհանուր առմամբ մարզի 80%-ն էլ մնացել է առանց էլեկտրականության։ Իշխանությունները հայտնել են, որ ռուսական կողմը համակցված հարված է հասցրել էներգետիկ համակարգին, որը լրջորեն վնասվել է։ Իրավիճակն ավելի է բարդացնում ցուրտ եղանակը, ջերմաստիճանը հասնում է -13-ի, հարվածների հետևանքով հայտնի է նաև վիրավորների մասին։ Էլեկտրաէներգիայի եւ ջրամատակարարման խնդիրները պահպանվում են նաև մայրաքաղաք Կիևում։ Իսրայելի վարչապետը Քնեսեթում ունեցած ելույթում անդրադարձել է տեղեկությանը, որ Համասը փոխանցել է վերջին գերու աճյունը։ Գազայում այլևս պատանդներ չկան, հայտարարել է Բենյամին Նեթանյահուն։ Նրա խոսքով այժմ հաջորդ քայլը պետք է լինի Համասի զինաթափումը, այլ ոչ Գազայի վերակառուցումը։ Մենք պնդելու ենք, որ հենց ապառազմականացումը դառնա խաղաղության գործընթացի հաջորդ փուլը, շեշտել է վարչապետը։ Նեթանյահուն նախազգուշացրել է, դա տեղի կունենա կամ հեշտ կամ դժվար ճանապարհով, բայց տեղի կունենա։ Ավելի վաղ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացներ Սթիվ Ուիտկոֆը, Ջարեդ Քուշները եւ Սպիտակ տան այլ ներկայացուցիչներ հանդիպել էին Իսրայելի վարչապետի հետ։ Ուիտկոֆը հայտնել էր, որ քննարկումների կենտրոնում է եղել Մերձավոր Արևելքը, մասնավորապես խաղաղության ամերիկյան ծրագրի երկրորդ փուլի կյանքի կոչումը։ Զուգահեռ Իսրայելի զինված ուժերը հայտարարում է Համասին պատկանող թունելներ ոչնչացնելու մասին։
Վոլոդիմիր Զելենսկին Վրաստանում Ուկրաինայի դեսպան նշանակելու մասին հրամանագիր է ստորագրել, պաշտոնը կզբաղեցնի Միխայիլ Բրոդովիչը, որը նախկինում եղել է Սլովենիայում Կիևի դեսպանը։ Թբիլիսիում Ուկրաինայի դեսպանի պաշտոնը թափուր էր 2022 թվականից, այս ընթացքում Վրաստանում Կիևը ներկայացրել են ժամանակավոր հավատարմատարներ։ Վերջին տարիներին երկու երկրների հարաբերություններում նկատելի է լարվածության զգալի աճ։ Հունվարի 24-ից հայոց լեզու եւ հայ գրականություն առարկայով մեկնարկած միասնական քննության առաջին փուլը համընկավ օրեր շարունակ Սյունիքի որոշ ճանապարհահատվածների փակ լինելու հետ։ Պատճառը սաստիկ բուքներ, ինչի հետևանքով Սիսիան համայնքից 4 տասնյակ դիմորդներ չեն կարողացել ներկայանալ քննական կենտրոն։ Նրանց համար կկազմակերպվի լրացուցիչ քննություն։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնը նախարարության հետ խորհրդակցեց, երբ հավաստիացան նաեւ փրկարար ծառայությունից, որ իսկապես Սիսիան-Գորիս հատվածն անանցանելի է, որոշում կայացվեց, որ իրենց համար դրանք մոտ 4 տասնյակ դիմորդներ են, իրենց համար պիտի նոր քննություն կազմակերպվի, դա արդեն կլինի փետրվարի վերջին։ Երբ ավարտվեն այս միասնական քննությունները, վերջին քննական օրը մեր պիտի լինի փետրվարի 8-ին, 7-ին 8-ին վերջին օրերն են, գիտեք, շաբաթ-կիրակի ենք անցկացնում քննությունները։ Դրանից հետո արդեն նոր թեստերով, որոնք համարժեք են լինելու այս թեստերին, միանգամայն համարժեք, քննություն կկազմակերպվի այդ դիմորդների համար, սիսիանցի դիմորդների համար։ Հանրապետության 12538 դիմորդից հայոց լեզու եւ հայ գրականություն առարկայից քննություն հանձնելու համար հայտագրվել էր 4657-ը, որից 3434-ը մարզերից։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնի մամուլի պատասխանատու Խաչանուշ Գրիգորյանի խոսքով միշտ քննություն հանձնածների թիվը որևէ քննական կենտրոնում ավելի քիչ է լինում, քան հայտագրվածներինը։ Բացակայություններ լինում են հիմնականում ձմռանը։ Փաստը մնում է փաստ, որ ձմեռային քննությունների պրակտիկայում սա առաջին անգամն է, երբ ճանապարհը փակ է ու դիմորդը չի կարողանում հասնել քննական կենտրոն։ Որևէ դիմորդ չի զրկվի տարվա մեջ 2 անգամ քննություն հանձնելու հնարավորությունից։ Իրենք անհավասար պայմանների մեջ երբեք չեն լինի մյուս բոլորի համեմատությամբ։ Թեստի կառուցման սկզբունքը, առաջադրանքների բարդությունը նույնն է, կարկաս կոչվածը թեստի նույնն է, եւ առաջադրանքները փոքր-ինչ փոխվելով ներկայացվում են դիմորդին հաջորդ, այսինքն սկզբունքորեն դրանք նույն թեստերն են։ Եթե իրենք կարող էին նա գրել, սա էլ հաստատ կկարողանան գրել։ Սյունիքում գործող մյուս քննական կենտրոնում Կապանում այս առարկայից քննություն է հանձնել 125 դիմորդ 127-ի փոխարեն։ Հաջորդ քննությունը օտար լեզուներից է։ Նարե Խաչատրյան, Սյունիք լուրեր։ Ներքին գործերի նախարարության ենթակա ծառայությունների աշխատակիցները անկախ եղանակային կամ այլ պայմաններից օպերատիվորեն արձագանքում են յուրաքանչյուր արտակարգ իրավիճակի, օգնություն ցույց տալով քաղաքացիներին։ Հերթական նման դեպքը հունվարի 20-ին էր։ Ձնաբեկի պատճառով ճանապարհը փակվել էր եւ հղի կնոջը հիվանդանոց տեղափոխելու համար շտապօգնության մեքենան չէր կարողացել մոտենալ։ Օգնության էին մեկնել փրկարարներն ու պարեկները։ Նրանք Արագածոտնի մարզի Շենկանի գյուղից ամենագնացով հղի կնոջը տեղափոխել էին Ռիաթազա գյուղ, մոտեցրել շտապօգնության աշխատակիցներին, ինչից հետո էլ տեղափոխվել էր բժշկական կենտրոն։ Երկու օր անց, հունվարի 22-ին, կրկին անհրաժեշտ էր փրկարարների օգնությունը։ Ձնաբեկի պատճառով ճանապարհը կրկին փակ էր եւ մայրացած կնոջը նորածնի հետ պետք էր տեղափոխել տուն։ Փրկարարների, պարեկների եւ բժիշկների օպերատիվ ու պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում մայրիկն ու նորածինը տանն են եւ ամենակարևորը նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հունվարի 22-ին համայնքային ոստիկանության Քանաքեռձեյթունի բաժնում ստացվել էր տեղեկություն, որ Մայրաքաղաքի Երևանու փողոցի բնակիչ 33-ամյա մի տղամարդ գտնվում է Ուլնեցու փողոցի տներից մեկում, որտեղ ծեծի է ենթարկել այնտեղ բնակվող օտարերկրյա քաղաքացի 29-ամյա մի կնոջ եւ ապօրինի պահվող հրազենի սպառնալիքով նրան ապօրինի զրկել է ազատությունից։ Քանաքեռձեյթունի համայնքային ոստիկանները մեկնել են Ուլնեցու փողոց եւ հիշյալ արարքները կատարելու կասկածանքով ձերբակալել 33-ամյա տղամարդուն։ Ապօրինի հրազենը հայտնաբերվել է
նջասենյակում։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 19-ից 26-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4867 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 149 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ 165 վարորդ առանց վարորդական իրավունքի վկայականի 208 անձ, հայտնաբերվել է հաշվառման համարանիշի հետ կապված 102, չամրակապված վարելու 577, առանց մանկական նստատեղի քարսիտի 23, վարելու ընթացքում ծխելու 496, վարելի սեռախոսից օգտվելու 357, հետիոտնի վրա սահմանված վայրով անցնելու 322 եւ 1766 այլ իրավախախտում, 129 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 241-ը տեխնիկական զննություն չանցած, 53-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 11 բեռնատար, 73-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, 197-ը առանց ձմեռային անվադողերի, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժինները տարվել 65 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 11386 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 212 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 203 վարորդ առանց վարորդական իրավունքի վկայականի 355, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 17 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համարանիշի հետ կապված 113, չամրակապված վարելու 2887, առանց մանկական նստատեղի քարսիտի 123, վարելու ընթացքում ծխելու 351, վարելի սեռախոսից օգտվելու 466, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 21, արագության գերազանցման 1270 եւ 3400 այլ իրավախախտում, 330 ավտոմեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 822-ը տեխնիկական զննություն չանցած, 715-ը լուսարձակների անսարքությամբ, այդ թվում 19 բեռնատար, 146-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, 550-ը առանց ձմեռային անվադողերի, 7 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժինները տարվել 53 անձ։